Նախընտրական Քարոզարշավի մեկնարկը տրված է այսօրվանից պայքար հանուն խորհրդարան գնալու սահմանադրության փոփոխություններից մինչև նոր ընտրակարգով տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ ու նոր սահմանադրությամբ ազգային ժողովի ընտրություններ։ Ինչպես հասանք այսօրվան մոլորակի էքսկուրսը, ուղիղ կապ 23-րդ ընտրատարածքային ընտրական հանձնաժողով կան արդյոք Քարոզարշավը սկսելուն խոչընդոտող հարցեր։ Այսօր Վազգեն Սարգսյանի ծննդյան օրն է, սպարապետը կդառնար 58 տարեկան։ Վանաձորում ավանդույթի համաձայն հիշել ու մեծարել են մեծ հային և ստոմատոլոգիական ծառայությունները ապառիկով Էվա Դենտի նոր խոսքը այս ոլորտում։ Ֆորտնայ եթերում իր աշխատանքն է շարունակում մոլորակ լրատվականը հատուկ թողարկմամբ եւ այսպես նախընտրական Քարոզարշավի մեկնարկը տրված է այսօրվանից պայքար հանուն խորհրդարան գնալու։ Սահմանադրական փոփոխություններից մինչև նոր ընտրակարգով տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ ու նոր սահմանադրությամբ ազգային ժողովի ընտրություն, ինչպես հասանք այսօրվան մոլորակի էքսկուրսը ներկայացնում է Գոհար Մովսիսյանը։ Այսօր մեկնարկել է ազգային ժողովի ընտրությունների նախընտրական Քարոզարշավը, մինչ կանդրադառնանք ընտրական և նախընտրական զարգացումներին փոքրիկ էքսկուրս, թե ինչպես հասան 2017 թվականի մարտի 5-ին։ Այսպիսով 2015 թվականի դեկտեմբերի 6-ին Հայաստանի Հանրապետությունում տեղի ունեցավ սահմանադրական փոփոխությունների հանրաքվե։ Նոր սահմանադրությունը նախ եւ առաջ ենթադրում էր պետական կառավարման համակարգի փոփոխություն, անցում նախագահականից խորհրդարանական կառավարման։ Նոր սահմանադրության փոփոխություններ եղան նաև տեղական ինքնակառավարման մարմինների համակարգում։ Բացի Երևանից նաև Գյումրիի և Վանաձորի ավականիները ընտրվեցին համամասնական ընտրակարգով, իսկ քաղաքապետերն ընտրվեցին արդեն ընտրված ավականու կողմից։ Մյուս համայնքների մասով էական փոփոխություններ չկան։ Նոր սահմանադրության տեղական ինքնակառավարման մարմինները գլխում սահմանվում է, որ համայնքի ավականին ու ղեկավարն ընտրվում են 5 տարով, նախկին սահմանադրության 4 տարվա փոխարեն։ Ապրիլի 2-ին Հայաստանում կայանալիք խորհրդարանական ընտրություններին նախկին 41 ընտրատարածքների փոխարեն այժմ լինելու են 13 ընտրական տարածքներ, 4-ը Երևանում, 9-ը մարզերում, Վայոց Զորնությունիքը 1 տարածք են կազմելու։ Ազգային ժողովի պատգամավորների նվազագույն թիվը սահմանվում է 101, ազգային ժողովում ընտրական օրենսգրքով սահմանված կարգով տեղեր են հատկացվելու ազգային փոքրամասնություններին։ Խորհրդարանն ընտրվում է համամասնական ընտրակարգով 5 տարի ժամկետով։ Այսպիսով Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի ընտրություններին կմասնակցի 4 դաշին և 5 կուսակցություն։ Նախընտրական Քարոզարշավը կտևի մինչև մարտի 31-ը։ Եվ այսպես ապրիլի 2-ին ընտրողն ընտրատեղամաս է ներկայանում անձը հաստատող փաստաթղթով։ Դա կարող է լինել նույնականացման քարտ, կենսաչափական անձնագիր, ոչ կենսաչափական անձնագիր, անձնագրին կամ նույնականացման քարտին փոխարինող ժամանակավոր փաստաթուղթ տրված լիազոր մարմնի կողմից։ Մասնագետը ստուգում է ընտրողի ինքնությունը ներկայացված փաստաթղթում առկա լուսանկարի միջոցով և փաստաթուղթը ներմուծում է տեխնիկական սարքավորման մեջ։ Եթե ընտրողն իր անձը հաստատող որևէ փաստաթղթով արդեն մասնակցել է քվեարկության, ապա էկրանին հայտնվում է կարմիր նշան և անմիջապես հրավիրվում են ոստիկանության ծառայողները։ Եթե մարդը գրանցված չէ տվյալ ընտրատեղամասի ընտրողների ցուցակում, ապա էկրանին հայտնվում է դեղին նշան։ Այդ դեպքում մարդուն դուրս են հրավիրում քվեարկության սենյակից, եթե սարքավորումն ինքնուրույն չի ընթերցում անձը հաստատող փաստաթուղթը, ապա փաստաթղթի տվյալները ներմուծվում են սարքավորման մեջ մասնագետի կողմից։ Եթե դուք գրանցված եք տվյալ ընտրատեղամասի ընտրողների ցուցակում և դեռևս չեք մասնակցել քվեարկությանը, ապա տեխնիկական սարքավորման էկրանին հայտնվում է կանաչ նշան։ Դուք ներմուծում եք ձեր աջ ցուցամատի մատնահետքը, որից հետո սարքավորումը տպում է ձեր քվեարկության կտրոնը։ Մասնագետը կտրոնը և ձեր անձը հաստատող փաստաթուղթը վերադարձնում է ձեզ, որից հետո դուք մոտենում եք ընտրողների գրանցումն իրականացնող հանձնաժողովի անդամին և տալիս եք քվեարկության կտրոնը։ Հանձնաժողովի անդամն ընտրողների ցուցակում գտնում է ձեր անուն, ազգանունը դուք ստորագրում եք ձեր տվյալների դիմաց։ Հանձնաժողովի անդամը ձեր ստորագրության դիմաց և ձեր քվեարկության կտրոնի վրա դնում է իր անհատական կնիքը։ Ձեր անձը հաստատող փաստաթղթի տվյալները չեն լրացվում ընտրողների ցուցակում։ Եթե չեք կարողանում ինքնուրույն ստորագրել ընտրողների ցուցակում, ապա իրավունք ունեք դիմելու այլ քաղաքացու օգնությանը, բացառությամբ ընտրական հանձնաժողովի անդամների։ Գրանցվելուց հետո մոտենում եք հանձնաժողովի մյուս անդամին, ներկայացնում քվեարկության կտրոնն ու ստանում քվեաթերթիկներն ու 1 ծրար։ Պետք է ուշադիր լինել, որպեսզի ստանաք ընտրություններին մասնակցող բոլոր կուսակցությունների քվեաթերթիկները։ Ընտրողը չի կարող հրաժարվել բոլոր քվեաթերթիկները ստանալուց։
Եթե փորձությունների առաջին փուլը հաղթահարում եք, ապա անցնում եք քվեարկության փուլին։ Քվեարկում եք քվեախցիկում գաղտնի։ Նախ ընտրում եք այն կուսակցության կամ կուսակցությունների դաշինքը, որին կողմ եք։ Քվեաթերթիկի առաջին էջում նշում չեք կատարում։ Ձեր ընտրած կուսակցության կամ կուսակցությունների դաշինքի տարածքային ընտրական ցուցակի թեկնածուին ընտրելու համար նույն քվեաթերթիկի հակառակ կողմում գտնում եք նրա տվյալները և կատարում միատեսակ նշում, ապա քվեաթերթիկն առանց ծալելու դնում եք ծրարի մեջ։ Չօգտագործված քվեաթերթիկները գցում եք առանձին արկղի մեջ։ Հանձնաժողովը պետք է ապահովի քվեարկության գաղտնիությունը, այնպես որ ձեր քվեարկության մասին իմանաք միայն դուք։ Այսքանից հետո քվեարկության կտրոնով հեռանում եք քվեախցիկից։ Եթե ինքնուրույն չեք կարող լրացնել քվեաթերթիկը, ապա հանձնաժողովի նախագահին տեղեկացնելուց հետո իրավունք ունեք քվեարկության խցիկ հրավիրելու այլ անձի, ով չպետք է լինի ընտրական հանձնաժողովի անդամ, վստահված անձ, դիտորդ, ՍԼՄ ներկայացուցիչ, այցելու։ Եթե կարծում եք, որ սխալ եք լրացրել կամ վնասել եք, ապա կարող եք դիմել հանձնաժողովի նախագահին նոր քվեաթերթիկներ ստանալու համար։ Մոտենում եք քվեատուփին, հանձնաժողովի անդամը վերցնում է ձեր կտրոնը և առանց քվեարկության ծրարը ձեզնից վերցնելու, քվեարկության ծրարի կտրվածքի միջով քվեաթերթիկին է փակցնում ինքնասոսնցվող դրոշմանիշը, որից հետո բացում եք քվեատուփի ճեղքը, դուք գցում եք քվեարկության ծրարը քվեատուփի մեջ և հեռանում։ Եթե այս կանոններին համապատասխան հայ հասարակությունը կատարի իր քաղաքացիական պարտքը, ապրիլին կձևավորվի ազգային ժողովը և Հայաստանը կանցնի խորհրդարանական կառավարման։ Գոհար Մովսիսյան, Մոլորակ։ Այժմ կապ ենք հաստատել 23-րդ ընտրատարածքային ընտրական հանձնաժողովի հետ, մեզ հետ կզրուցի ընտրական հանձնաժողովի նախագահ Տիգրան Պապանյանը։ Պարոն Պապանյան, արդյոք կան նախընտրական քարոզարշավը սկսելուն խոչընդոտող հարցեր։ Այսօրվանից մարտին 5-ից սկսվել է քարոզարշավը ազգային ժողովի ընտրությունների, ինչպես գիտեք, մասնակցում են 8-9 կուսակցություն և դաշինք։ Ուրեմն քարոզարշավի համար որևէ խոշնդոտ այս պահին չկա, հատկացված են տեղերը, առանձնացված են, որտեղ կարելի է պաստաններ հագցնել, ուրեմն հատկացված են դալիճները, հարկավոր է դիմել կենտրոնական ընտրական հանձնաժողով կամ դալիճի տերոջը, համապատասխան դալիճները վերսամուճար վերցնելու համար։ Այս պահին որևէ խնդիր չկա։ Շնորհակալություն, մեկ խոսքով կարող ենք ասել, որ ամեն բան բարով խերով սկսված է։ Քարոզարշավը սկսված է, այսօր տենց ակտիվություն է չեմ նկատել, ես քաղաքում շրջել եմ, մեծ ակտիվություն չի եղել, բացի որ արդեն պլակատներ են փակցնում, սա առայժմ դեռևս սահմանված տեղերում, եթե չսահմանված վայրերում լինի, ուրեմն հանել կտանում են։ Շնորհակալություն, հիշեցնեմ, 23-րդ ընտրատարածքային ընտրական հանձնաժողովի նախագահ Տիգրան Պապանյանն էր մեզ հետ զրուցում, շարունակում ենք թողարկումը, այսօր Վազգեն Սարգսյանի ծննդյան օրն է, սպարապետը կդառնար 58 տարեկան, Վանաձորում ավանդույթի համաձայն հիշել ու մեծարել են մեծ հային, Հերմինե Յավրյանի ռեպորտաժը։ Սպարապետի ծննդյան օրը վաղ առավոտից նահատակած պուրակից մեկնարկեցին հիշատակի արարողությունները։ Արցախյան ազատամարտին մասնակցած լոռեցի հերոսների հուշաքարի առջև իրենց խոնարհումը բերեցին ազատամարտիկներ, երասերուն երկրապահ կամավորականների միության անդամներ, զինվորականներ, դպրոցականներ, այլք։ Ներկաները հարգեցին հայրենիքի անկախության ու ազգապահպանության դժվարին ուղում հերոսացածների անմահ հիշատակն ու ծաղիկներ խոնարհեցին նրանց հուշաքարին։ Արարողության մասնակիցներն այնուհետև երթով շարժվեցին դեպի սպարապետ Վազգեն Սարգսյանի կիսանդրու մոտ։ Հանդիսավոր արարողությունը մեկներկեց զինվորական կարգով, այստեղ նա խնչեց երկրի հիմնը, ապա նաև երկրապահների օրհներգը։ Նշանավորվեց նաև մի խումբ պատանի երկրապահների երթման արարողությամբ։ Իրենց կարգ ու կանոնով հուշեցին, որ պատրաստ են սպարապետի հիմնած կանոնավոր բանակի լիարժեք անդամը դառնալ, երթվեցին շարունակել քաջ նախնիների գործը, լինել նրանց արժանի հետնորդը։ Ուտե դրժեմ երթումս, թող պատժվեմ կանոնադրության ողջ հստությամբ, երթվում եմ։ Սպարապետի ծննդյան օրը երթման արարողություն կազմակերպելով, սպարապետի ծննդյան օրը ծաղկեպսակներ դնելով, ծաղիկներ խոնարելով, մենք սերունդ ենք
կրթում, սերունդ ենք դաստիարակում դրանով, որովհետև իմ սերնդակիցները գոնե Վազգեն Սարգսյանի թե ապրածը, թե կատարածը իրենք առարկայական են տեսել, իսկ մեր փոքրիկ սերունդը, որը այդ ժամանակաշրջանում չի ապրել, պիտի այդ հիշողություններով ու նաև հոգեբանական կրթվածություն ունենա ազգային գործիչների բանակաշինության, պետականաշինության գործում մեծ ավանդ ունեցած մարդկանց նկատմամբ։ Ես վստահ եմ, որ Վազգենը հիմա վերևից երկնքից նայում և ուրախանում է, տեսնելով, այս մեր պատանիներին տեսնելով, ինքը ուրախանում է, ինքը լավ է զգում, ինքը հասկանում է, որ իր գործը շարունակվում է։ Հաջորդիվ Սպարապետի Ծննդյան 58-ամյա Հոբելյանի կապակցությամբ շնորհավորանքի ու ողջույնի խոսքեր հնչեցին զինված ուժերի առաջին հրամանատար Վազգեն Սարգսյանի կոչով կազմավորված մահապարտների գումարտակի, ԵԿՄ անդամների, ազատամարտիկների ու նրանց ծնողների շուրթերից։ Հիշեցին, ինչպիսի մարդ, ռազմական ու քաղաքական գործիչ էր Վազգեն Սարգսյանը, ինչ գաղափարներ ու ձգտումներ ուներ։ Սպարապետը ինքը որպես մարդ ազգանվեր, հայրենասեր, պարկեշտ և մեծ պետականություն սիրող մարդ էր։ Եվ մեր նորօրյա պատմության մեջ նա նորամուծություն արեց մեր ազգային կուլտուրայի մեջ։ Մենք նրա շնորհիվ ունեցանք հայկական բանակ, որը այսօր կայացած բանակ և կարողանում է ցանկացած խնդիր լուծել։ Երևի հազարամյակները մեկ են ծնվում Վազգենի պես անձնավորություններ։ Մեր ազգը ունեցել է այդպիսի մարդիկ և վստահ եմ կունենա։ 89 թվականին միասին ֆիդայագրել ենք ազատամարտիկներին, որոնք պիտի գնան պատերազմ։ 89 թվականից Վազգեն Սարգսյանը եղել է հայոց համազգային շարժման մեջ պաշտպանության թևի նախագահ։ Պատերազմում միասին քայլել ենք, որից հետո ես նաև աշխատել եմ իր հետ։ Նա րոպե առ րոպե աճում էր։ Ինքը հրաշալի պաշտպանության նախարար էր, հրաշալի մարդ, հրաշալի քաղաքական գործիչ։ Ապրում էր բանակով, այն աստիճանի էր սիրում իր ազգը, որ նույնիսկ չկարողացավ իր անձնականը կառուցել։ Սպարապետի ծննդյան օրը երկրապահի տոնն է, երկրապահ այ ազգի տոնն է։ Տոնի կապակցությամբ շնորհավորում եմ երկրապահին, շնորհավորում եմ մեր ժողովրդին, սահմանապահ այս զինվորին, հայոց բանակին, շարքայինից նախարար և զինված ուժերի գերագույն գլխավոր հրամանատար։ Շնորհավորում եմ հերոսներին ծնող հերոս մայրերին, հրետանայրիկին, մեր մեծ մայրիկին։ Եվ թույլ տվեք այս հանդիսության բոլոր մասնակիցների անունից կրող հնչեցնել։ Ծնունդը շնորհավոր, Սպարապետ։ Շնորհակալություն քեզ, շնորհակալություն ոչ միայն մեր ոչ ժամանակակիցների անունից, այլև դեպերս ծնվելի գրեթորուսորներ անունից, քանզի նրանք ապրելու են քո պաշտպանած երկրում, քո հաղթանակների, որոշների, ծփանքի ներքո։ Սպարապետն ուներ առաջնորդին վայել կամքու կեցվածք, նա իրավյունից ներարկում էր իր զինակիցներին հայրենասիրության վարակում շուրջ բոլորն ու տանում իր հետևից։ Մենք արցախյան պատերազմի մասնակիցներս տարբեր արդերով բազում անգամ համոզվել ենք, որ Սպարապետի ուժային և պարտավորի գլխավոր գծերից մեկը չիտակությունն է։ Մի հատանից, որը լավագույնը դրսևորվեց բանակաշինության ընթացքում։ Վազգեն Սարգսյանը պետական մարտավարության ուներ, փոխանցում էր հասարակության տարբեր խավերից ելած իր զինակիցներին։ Հարգանքի տուրքի ու հիշատակի արարողությունը շարունակվեց Սպարապետի հուշակոթողի առջև ծաղիկների ու ծաղկեպսակների խոնարհմամբ։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Ստոմատոլոգիական ծառայությունները ապարիկով Էվադենտի նոր խոսքը այս ոլորտում ներկայացված է առաջարկվող ռեպորտաժում։
Evadent ստոմատոլոգիական կլինիկան, որը գործում է մարզկենտրոն Վանաձորում, մարզի բնակիչների համար նախաձեռնել է տեղում ապառիկի հնարավորություն։ Evadent-ի մշտական եւ հավատարիմ հաճախորդները, ինչպես նաեւ նրանք, ովքեր այսուհետ կդառնան կլինիկայի հաճախորդը, ներկայացնելով ընդհանագիր եւ սոցիալական քարտ, կարող են ապառիկով օգտվել բոլոր ծառայություններից։ Այս նախաձեռնությունը ինքնանպատակ չէ, հաճախ միջոցների սղությամբ պայմանավորված, շատերը հետաձգում են խնդիրների լուծումը, այսպիսով նպաստելով դրանց բարդացմանը։ Այս հարցն այլևս փակ է, ապարիկի ձևակերպումից հետո Evadent-ն ապահովում է առողջ և գեղեցիկ ժպիտ, իսկ վճարումները կատարվում են մաս-մաս։ Կլինիկայում ապարիկի առկայությունը նաև երաշխիք է որակյալ ծառայությունների։ Հիմա փոքրիկ էքսկուրս Evadent-ում, մարզում այն բացառիկ կլինիկաներից է, որտեղ մուտքից մինչև յուրաքանչյուր բուժսենյակ ապահովված է ժամանակակից բոլոր ստանդարտներին համապատասխան սարքավորումներով, հարմարավետությամբ, եւ որ նույնքան կարևոր է, Evadent-ում ատամնաբուժական ծառայություններ են մատուցում բարձր որակավորում ունեցող մասնագետները. թերապիա, օրթոպեդիա, օրթոդոնտիա, պարատանտոլոգիա, մանկական ատամնաբուժություն, իմպլանտացիա եւ վիրաբուժություն, սրանք այն ուղղություններն են, որոնք լիարժեքորեն ապահովված են կլինիկայում։ Անդրադառնալով օրինակ օրթոդոնտի ծառայություններին, պետք է նշել, որ մասնագետը Evadent եկել է Երևանից, նրա մասնագիտության կարևորությունը կայանում է նրանում, որ կարողանում է ժամանակին հայտնաբերել խնդիրները, ատամնածնոտային անոմալիաների առկայությունը, ինչպես նաև կանխելու դրա հետագա բարդացումը, իսկ առկայության դեպքում իրականացնել ճիշտ եւ արդյունավետ բուժում։ Բժիշկ օրթոդոնտ Դավիթ Պողոսյանը նշում է, որ հպարտություն է զգում կլինիկայում աշխատելիս, ստեղծված պայմանները բժիշկին հնարավորություն են տալիս լիարժեքորեն դրսևորվել եւ առանց խոչընդոտների իրականացնել բուժօգնությունը։ Մեր զրուցակցի հիմնական խորհուրդը ուղղված է ծնողներին։ Կլինիկայի հագեցվածություն նորագույն տեխնոլոգիաներով միշտ հաճելի process է բժիշկ ստոմատոլոգի համար, որովհետեւ ինքը անկախ ամենից հեշտացնում է աշխատանքի process-ը, հեշտացնում է ախտորոշման process-ը, նորագույն ռենտգեն սարքավորումներ, նորագույն հետազոտության մեթոդներ, նորագույն գործիքներ, որոնք բավականին կրճացնում են աշխատանքային պրոցեսը, բավականին հեշտացնում են երեխաների հետ աշխատանքը։ Խորհուրդս կլինի ծնողներին, որպեսզի երեխաներին 6-ից 8 տարեկան հասակում առավել հաճախ տանեն ստոմատոլոգի մոտ հետազոտությունները, որպեսզի դա առավել բարենպաստ տարիք է հանդիսանում առկա խնդիրը հայտնաբերելու և կանխելու նրա հետագա բարդացումը։ Ինչի եմ նման խորհրդով փորձում դիմել, որովհետև առավել հաճախ նման տիպ խնդիրը հանդիպում հիմնական այդ տարիքի երեխաների մոտ, եւ քանի որ այդ տարիքում երեխան գտնվում է կատնատամենից մշտական կցվածքի անցման փուլում, process-ի կառավարումը բավականին հեշտացվում է, այսինքն հետագա խնդրի բարձրացումը կարելի է ճիշտ ժամանակին եւ հեշտությամբ կանխել առանց հետագա բարդ միջոցառումների կիրառման։ Գալով Evadent-ի մանկական բուժսենյակին, փոքրինչ շփոթվում ես, այստեղ ստոմատոլոգիական կլինիկայի մասին հիշեցնող քիչ բան կա, երեխաները իրենց զգում են իրենց երազանքների խաղահրապարակում, մուլտֆիլմերից մինչև հարմարեցված եւ հեքիաթի հերոսներ հիշեցնող կահույք ու ժպտադեմ մասնագետներ։ Այս մոտեցումը մի քանի անգամ ավելի է հեշտացնում գործը։ Չզարմանաք, եթե ձեր երեխան մեկ անգամի այցելությունից հետո ինքը ցանկանա կրկին այցելել իր ատամնաբույժին։ Ի տարբերություն մնացած ատամնաբուժանների, ինչպես տեսնում եք, մեր մանկական կաբինետը արտակնապես էլ է տարբերվում իր գույներով, իր, ասենք, բազկաթոռով, իր մթնոլորտով, ամեն դեպքում առաջին հայացքից կաբինետը այդ ձևով տարբերվում ամնացած ատամնաբուժաններից։ Ու այսպես ժամանակակից մոտեցումներով ու բարձրորակ սպասարկմամբ Evadent-ի յուրաքանչյուր այցելուի ցուցաբերվում է անհատական մոտեցում։ Բոլոր բժիշկները միևնույն երևույթի մասին խոսում են միևնույն մտքերի արտաբերմամբ։ Այս պայմաններում աշխատելը հավասարապես բխում է ինչպես իրենց, այնպես էլ հաճախորդների շահերից։ Բոլոր ատամնաբուժները գիտեն ինչ է նշանակում աշխատել ժամանակակից սարքավորումներով, սարքերով, ինչքան է դա որակը մեր աշխատանքի բարձրացնում, ինչքան է հեշտացնում բժշկի աշխատանքը եւ ինչքան դա ավելի հաճելի ու հանգիստ է ընդանում պացիենտի համար։ Ինչ որ առաջադեմ կա, մենք հիմնականում ունենք, օգտագործում ենք ու բավականին լավ արդյունքներ ենք հասնում։ Բուժման տեսակետից համ պրոտեզավորման այսօրվա դրությունով մեր մտնորությունը ներբերանային կամերանա, որ տալիս է մեզ հնարավորությունը ավելի ճշգրիտ ու ավելի մանրակրկիտ նայել բերանի խորոջի մարդու վիճակը, այդ մարդն մեր հաճախորդները կարող են տեսնել ու պատկերացնել իրենց ընդհանուր առողջական բերանի խորոջի առողջական վիճակը։
Բացի դրանից կարող ենք ստուգել մեր աշխատանքային աշխատանքի միջոցները ձևը, այսինքն աշխատանքի սկիզբը ինչ ա եղել մինչև այդ աշխատանքի ընթացքը, մի քանի կադրներ, այսինքն նկարահանումներով կամերան պահում ա իր ֆլեշկի մեջ ու ըստ դրա արդեն ու մեր աշխատանքի վերջը ըստ դրա մենք արդեն տեսնում ենք ավելի խոշորացված մեր թերությունները ու կարողանում ենք դա ժամանակին կան վերացնել, իսկ եթե թերություն չենք ունենում ավելի լավ։ Այսպիսով եւս մեկ անգամ հիշում ենք, որ նշված ծառայությունների ամբողջ փաթեթից կարելի է օգտվել ապառիկ ներկայացնելով ընդհանրապես անձնագիր եւ սոցիալական քարտ։ Evadent-ը գործում է Վանաձոր քաղաքում դիմացի այգու հարևանությամբ։ Սայն հասցեն է, որտեղից դուրս են գալիս գեղեցիկ ժպիտով, որն էլ հենց կլինիկայի այցեքարտն է։ Սարգիս Ղոքորյան, Վաչե Մատինյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Ստեփանավանում բնակվող Համբարյանների ընտանիքը օգնության կարիք ունի։ Բանն այն է, որ 4-ամյա Ալեքսանդր Համբարյանի մոտ երկարատև բժշկական հետազոտություններից հետո ախտորոշվել է մակերի կամների կեղևի բնածին դիսֆունկցիա, որ նույնն է թե բնածին վաղաժամ սեռական հասունացում։ Հիվանդությունն ունի ժառանգական բնույթ եւ սկսվում է դեռևս սաղմնային շրջանում։ Ալեքսանդրի ծնողները երեխայի հիվանդության մասին միայն 2.5 տարի անց են իմացել, երբ բոլորովին այլ խնդրով փոքրիկին հիվանդանոց էին դարել։ Մակերի կամների կեղևի բնածին դիսֆունկցիան բավական տարածված է երեխաների մոտ, ընդ որում տղաներն ու աղջիկները հիվանդանում են հավասարապես։ 4-6 տարեկան երկու սեռի երեխաներն ունենում են տղամարդկային մարմնի կառուցվածք, միաժամանակ սկսվում է մարմնի տարբեր մասերի մազակալում, կոշտանում է ձայնը։ Ալեքսանդրը թեև 4.5 տարեկան է, բայց նրա ֆիզիկական տվյալները բնորոշ են 14-ից 16 տարեկան տղաների ֆիզիկական տվյալներին։ Ինչպես բնորոշ է այս հիվանդությունն ունեցողներին, տղայի մոտ էլ առկա են մակերի կամների կեղևի սուր անբավարարության երևույթներ, անզուս փսխումներ, փոլյուզություն, օրգանիզմի ջրազրկում եւ այլն։ Երեխան բուժում է ստացել մայրաքաղաքում, բայց մասնագետների խոսքով անհրաժեշտ է երկարատև հորմոնաբուժում։ Տղային օգնելու նպատակով ծնողներն ակնկալում են բարերարների կամ պարզապես օգնել ցանկացողների սրտացավությունը։ Բոլոր նրանք, ովքեր կարող են իրենց լուման ունենալ փոքրիկ Ալեքսանդրի բուժման հարցում, կարող են դրամական փոխանցումներ կատարել ՎՏՊ բանկում բացված հետեւյալ հաշվեհամարներին կամ պարզապես զանգահարել նշված հեռախոսահամարներով Սերգեյ Համբարյանին։ Այս թողարկման համար նախատեսել էինք այսքանը, շարունակեք հետևել նորություններին մոլորակ լրատվականի միջոցով, շնորհակալություն ուշադրության համար, ցտեսություն։